երբս բաց ուշադրություն հարթապտերեկատություն միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութի դակ սեղմեք հավանել կոճակիսկ մենք անցնում ենք առաջ նախ սկսենք նրանից որ հայ-թուրքական հարաբերություններում կա որոշակի տեղաշարժ հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Թուրքիայի ազգային ժողովի նախագահի հետ եւ քննարկում է տեղի ունեցել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման եւ նաեւ տարածաշրջանային խնդիրներին վելող բերող հարցերի շուրջ եւ այս ամենը իարկել մեզ համար հստակ կարևորագույն նշանակություն ունի հասկանալ թե ովքեր են թշնամիները եւ այդ թշնամիների հետ ինչպես կարելի է լեզու գտնել որ այլևս անմեղ երիտասարդներ չզոհվեն անմեղ ընտանիքներ այսպես ասած չկորցնեն իրենց ազավակներին ու ղերի չընկնեն մարդիկ երիտասարդք Եվ այսօր չենք կարողանում անգամ գերիներին վերադարձնել այսքան Հայաստանի հանրապետությունը մենք կարող ենք ասել որ մենք թույլ չենք բայց մենք այդքան էլ ուժեղ չենք որ կարողանանք մի քանի պետության դեմ կռիվ տանք մենք ուժեղ ենք մեր ճափով բայց երբ որ կոդը կռվի են, են դուրս գալիս մի քանի պետություններ դու ինչքան ուզում ես յեր ուժը 1-ը հնարավորություններ չունես հաղթելու համար ու 2020 թվականի папаերը ասում է ապացուցում է հենց այս իմ խոսքերը որ այո ադրբեջանը նախ ինքը մենակ չէր տասնյակ պետություններ աջակցում էին ադրբեջանին մի քանի պետություններ այնտեղ ունենին իրենց զորքերի ներգրավածությունը հատուկ ճոկատայինները հենց Թուրքիայի կողմից էին ուղարկված կային Սիրիայից վարձկաններ մի խոսքով մենք հասկացանք որ մենք, մենք մենակ ենք բոլորի դեմ եւ կապչունի դու Ինչ աստիճանի զինված կլինես, ինչքան զորք կունենաս, ամենագլխավորը այստեղ կո արտակին կապերն է, կո դաշնակիցների հետ կհարաբերությունները եւ Թուրքիա-Ադրբեջան դաշնակցային կապերը ցույց տվեց, որ իրանց եղբայրությունը կարա հartifactId մեծ։ Շնաց նրան, որ այդ եղբայրությունը այսօր այլևս փլուզված է եւ կրկին փլուզվեց Ռուսաստանի դաշնության ձեռքով։ Իսկ ինչ ենք մենք ակնկալում Turkey-ից մենք Թուրքիայից ակնկալում ենք հետեւյալը, որ կբացվեն սահմանները, որպիսի կարողանանք հանգիստ առևտուր անել Եվրոպայի հետ։ Բայց հետո դու ի՞նչ ճանապար եթե Թուրքիան իր սահմանները չբացում։ Իսկ Վրաստանը արդեն, չգիտես, ինչպիսի քաղաքականություն է վարում Ռուսամետ թե Եվրոպամետ։ Այս պատճրությամբ ասում եմ, թե Ռուսամետ քաղաքականություն է վարում, եթե Վրաստան այսպես շարունակի Հայաստանի շանսերը տպի Եվրոպա բնականաբար ավելի կքչանան եւ նույնիսկ կարողա դառնալ անհնարին։ Խոսեցի Ադրբեջանի աջակցող պետությունների մասին, որ դրանք տասնյակ երկրներ են եղել։ Այո, մենք մենակ ենք, նրանք բոլորով մեր դեմ։ Իսկի Մայաստանին պետքա որ Հայաստանը ծշնամիներ չունենա։ Ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, ոչ Ռուսաստանը, մենք չենք ուզում որևէ մեկիդ ունենալ ծշնամություն որը պիսի կարողանանք քրկել Հայաստանի հարավպետության անկախությունը երիտասարդների կյանքը եւ առհասարակ ճշնամտության խնդիրը եղելա Ղարաբաղի հարցը։ Լեռնային Ղարաբաղը ոչ մի պետություն չի ճանաչել Հայաստանի հարավպետության մի մաս։ Եթեesոր խոսքը գնա, օրինակ Հայաստանի ճանաչված տարածքների վերաբերյալ, որ Ադրբեջան օրինակ հարցակվիսիունիքի վրա եւ փորձի միջանցք ծածել, այդտեղ չի կարող լինել երկրորդ կարծիք այդտեղ պետք է միայն պայքարել, կռվել բոլորով, ապստպանել Հայաստանի հարօպետության տարածքը, որը ճանաչված է։ Եվ այդ դեպքում Հայաստանի հարօպետությունը կունենա շատ մեծ աջակցություն միջազգային գործընկերների կողմից, եւ ոչ մի երկիր Հայաստանին չի նախատի, ագրեսոր չի ճանաչի եւ Հայաստանը կունենա լայնամասշտաբ աջակցություն գործընկեր պետությունների կողմից այդ նույն երկրները, քանի որ Լեռնային Ղարաբաղը ճանաչել էին Ադրբեջանի մաս, այդ նույն երկրները Հայաստանի հarapետությանը աջակցություն չեն կարող ցույցաբերել, նույնիսկ աչք փակեցին պատերազմական անձագործությունների վրա, ադրբեջանական կողմի իրականացած վայրագությունների վրա եւ սա իհարկե նշանակում է հետեւյալը, որ Հայաստանը այլ տարբերակ չունի քան պարտությունը և քանի որ սա հիմա նոր են հասկանում եւ դա շատ սխալա, դա պետք է հայաստանի բոլոր նախին եւ ներկա կառավարությունը հասկանային եւ այդ որոշումը ճիշտա ցավոտ էր, բայց կայացնեին։ Լեռնային Ղարաբաղի 7 շրջանները անձնելով Ադրբեջանի այդ պիսով պատերազմը չեր լինի իհարկե ժամանակ որ հողերը տային, մարդիկ կմտածեին որ դա դավաճանություն է։ Ոչ մեկին չէին կարող համոզել որ ամբողջ աշխարհը այս հարցում մեր դեպքում եւ եթե ավ պատերազմ մենք շանսերը մեծ շատ քիչ ա որովհետեւ միայն ադրբեջանը լիներ կարելի էր պայքարել եւ նույնիսկ հաղթել ադրբեջանի շատ մեծ աջակցությունն ա ցուսաբերել Թուրքիան եւ այսօր որ խոսում ենք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման մասին Թուրքիան իր սխալը հասկացել ա წա մենք գիտենք եւ հասկանում ենք օրինակ այս տարի Էրդողանը Տալիեվը չի հանդիպել Նրանց արաբացունները լարված է եւ Թուրքիան ասելա որ իրանք դա չպետքա անեին ու թողնելու են նրանց մենակ որովհետեւ Ալիևը այդ, այդ հաղթանակը մեզ սխալ լինելու պարագայում ես կոքներ եւ կաջակցեր։ Բոլոր կողմերից ստացել ենք հալածանքներ, բոլորը մեզ ասել են, որ մենք չպետքա փորձենք խոսել Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ, պետքա նրանց այդ տհանամի լինենք, որտիսի Հայաստանին ավելի հեշտ կառավարեն։ Բայց երբ որ Հայաստանը ճունենա ռոբլեմներ իր հարևանների հետ, Հայաստանը կդառնա ավելի անկախ պետություն եւ Հայաստանը կարողանա իր խնդիրներինքը լուծել եւ Հայաստան չգնա Մոսկվա կամ Բրյուսել կամ Նյու Յորք Վաշինգտոն եւ այնտեղ չի խնդրի որ եկեք իմ հարցը լուծեք իմ ցի տշնամիներից ինձ փրկեք։ Միք պետքա ստեղծենք այդ խաղաղությունը Հայաստան հնարապետության ճանաչված տարածքների վրա հաստատված որ ասենք սա մերն է, սա նրանցն է։ Երբ որ Ղարաբաղը մերն էր, դա իԼևս անցյալում է, երբ որ Կարսը մերն էր, դա իԼևս անցյալում է, եւ նավ 3 միլիոն մարդ ենք, կապրենք այս հողում։ Կարևորը կլինենք խաղաղ եւ անվտանգ եւ նաեւ ասենք, ասում են, բայց ուրիշ տարբերակ էլ չունենք։ Էտ ով քեզ կթողնի դու գնաս Կարսը հետ վերես կամ Լեռնային Ղարաբաղը գրավես։ Մենք կարող ենք ընդամենը մի բան անենք ու պետք է անենք, դա Ղարաբաղի հայերի վերադարձնա սեփական տներ։ Սրանից առավել Հայաստանի Հանրապետությունը չի կարող ուրիշ բանի համար պայքարել։ Եվ միևնույնն է, այսպես է հարցը դուցվել, պետքա գտնել հնարավոր շահեկան դերեր զբաղեցնել այդ դերերը, եւ միայն կարող ենք մենք պայքարել Ղարաբաղցիների վերադարձի եւ հայկական մշակույթը այնտեղ աջտպանելու համար։